Սիրելի աշակերտներ, երրորդ դասարան։ Այսօր մեր ուսումնասիրության առարկան է մատ 2 փղով և դաս 36 տրամագիր 1 այսպիսի տեսք ունի։ Այս պարագայում մենք խաղում ենք սևերի կողմից և եկեք միասին ուսումնասիրենք ինչպես էր այն տեղի ունենում։ Նախ դասարանում մենք վերլուծեցինք, որ մենք ծանոթացանք տիպային դիրքերին, երբ առաջին հերթին մենք գնահատում ենք արքայի դիրքը, և այս դեպքում այն տեսեք գտնվում է անկյունից, հալատախտակի անկյունից, ձիու ցատկի հեռավորության վրա։ Սա նշանակում է, որ արքան գտնվում է նպաստավոր դաշտում, բարենպաստ դաշտում, և մեզ մնում է քայլեր կատարել փղով, փղերով։ Բացի այդ, մենք տեսնում ենք, որ, այո, նաև հիշում ենք, որ մատ հնարավոր է հայտարարել խաղատախտակի անկյունում, կամ A1 դաշտում, կամ B1, ու այս պարագայում։ Մենք տեսնում ենք նաև, որ սպիտակադաշտ փիղը փակել է սպիտակ արքաների նահանջի D1 դաշտը։ Եվ նաև մենք տեսնում ենք, որ սպիտակ արքան կարող է խուսափել D2 դաշտից, քանի որ հանգում ենք այն եզակացությունից, որ սպիտակները, հակառակորդը ընդհանրապես խաղում է ճիշտ, և իմանալով, որ մատ տեղի է ունենում անկյունում, նա բոլոր հնարավոր ճանապարհներով փորձում է խուսափել անկյունից և փախչել խաղատախտակի կենտրոնը, որտեղ մատ 2 փղերով հնարավոր չէ, մենք պետք է հասցնենք արքային անկյուն։ Նաև եկեք հիշենք, որ խաղաքար և դաշտ հասկացողությունները դա լրիվ տարբեր են, սև փիղը կարող է լինել սևադաշտ, ինչպես այս դեպքում, և կարող է լինել սպիտակադաշտ, բայց երկուսն էլ սև են, մի խոսքով դաշտ և խաղաքար գույները մենք, հասկացությունները մենք տարբերում ենք իրարից։ Հիմա սպիտակադաշտ փիղը փակել է ահա այս անկյունաձիգը, և մեզ մնում է փակել D2 անկյունաձիգը մյուս փղով, ահա մեր սևադաշտ մյուս փիղը, և մենք հայտարարում ենք շախ փիղ C7-ը F4 քայլով, ահա այսպես, փիղ C7-ը F4, և տեսեք, տեղի ունեցավ շախ, մեկ փիղը պահել է փախուստի անկյունաձիգը, մյուսը կողքի անկյունաձիգով շախ է հայտարարում։ Մենք ուսումնասիրել ենք դասանում 2 փղերի ահա այս համագործակցությունը, որոնք միասին ստեղծում են պատ, այս անանցանելի պատ, որ արքան չի կարող անցնել այս պատի միջով, ահա այսպես, տեսեք, 2 փղերը թույլ չեն տալիս, որ արքան կարողանա թափանցել։ Մի խոսքով, այստեղ արքան ունի 1 նահանջ դաշտ, արքա C1-ը B1, և հիմա տեսնելով, որ արդեն սևադաշտ փիղն է փակել ահա այս անկյունաձիգը, մենք գործածում ենք մյուս փիղը, տեսեք, փղերը իրար հետ համագործակցելով, ահա այս պատը գնալով, դարձնելով ավելի նեղ, արքային ուղարկում են ամենաանկյունը խաղատախտակի, և այսպիսով փիղ G4-ը F5 շախ, տեղի ունեցավ հերթական շախը, տեսեք, կողքի փղերը շարունակում են իրենց աշխատանքը, մեկը պահել է փախուստի դաշտը, մյուսը հայտարարում է շախ, արքան նահանջում է միակ հնարավոր դաշտը, և այստեղ նույն սկզբունքով, այստեղ արդեն սպիտակադաշտ փիղն է պահել, և մենք շախ հայտարարում ենք E5 դաշտից սևադաշտ փղով, և սա մատ է։ Տեսեք, 2 անկյունաձիգերը փակ են, A2 դաշտը պահել է մեր արքան, այո, մատ 3 քայլից, և այն տեղի ունեցավ, տրամագիր 1, տրամագիր 2-ը ունի այսպիսի տեսք, նորից խաղում ենք սևերով, հիմա սկսենք արքայից, մենք տեսնենք, որ արքան չի գտնվում ձիու քայլի ցատկի հեռավորության վրա այդ դաշտերում, և պետք է արքային անցկացնել բարենպաստ դաշտ այս 2 դաշտերից որևէ մեկ, բայց եթե մենք մտորենք և տեսնենք, որ եթե արքան գա F2-ս, ապա սև արքան կհայտնվի պատային վիճակում, ասենք շարժելու տեղ չունի, որովհետև բոլոր դաշտերը փակ են,
Ահա, տեսեք, սա կլինի պատ, որը սևերին ձեռնտու չի, սևերը խաղում են հաղթանակի վրա, պետք է մատ հայտարարեն 3 քայլից։ Մի խոսքով F2 դաշտը բացառվում է, քանի որ այն հանգեցրեց պատի։ Այդ իսկ պատճառով մենք քայլ ենք կատարում մյուս դաշտ, որը նույնպես ձիու, то есть անկյունից ձիու հեռավորության վրա է, խնդրեմ, ահա այստեղ։ Արքա G3։ Արքա F3-ը G3, սա առաջի քայլն է մեր։ Հիմա դասանում մենք նաև դիտարկեցինք եռանկյունու կանոնը, ահա այս եռանկյունը, երբ արքան եւ փիղը գտնվում են կողք կողքի, եւ այս ստեղծումը այստեղ փոքր եռանկյունի, այս սա հենց այդ եռանկյունին է, որտեղից հակառակորդի արքան փախստի, որևէ հնարավորություն չունի։ Տեսեք, փիղը պահել է այս անկյունաձիգը, արքան, ահա այս երկու դաշտերը։ Եվ հակառակորդի արքային մնում է միայն երկու դաշտ՝ G1 եւ H1։ Սենց գնա գա։ Ահա այսպես։ Այսպիսով քայլելով G3 մենք, այո, սպիտակները կարող են միայն քայլել արքա G1, արքա H1-ը G1։ Հիմա տեսնելով, որ սպիտակադաշտ փիղը փակել է մրցակցի արքայի ճանապարհը, մենք նաև մրցակցի արքան գտնվում է սև դաշտում, մենք կիրառում ենք մյուս փիղը, փիղ F4-ը E3 շախ, ահա նորից արքան չի կարող փախչել, որովհետև փիղը թույլ չի տալիս, եւ այն հիշեցնեմ, որ սահմանափակված է այս երկու դաշտի մեջ։ Պարզապես նահանջում է H1։ Հիմա մենք տեսնում ենք, որ սևադաշտ փիղն է փակել սպիտակ արքայի նահանջի դաշտը, եւ այն արդեն պարալիզացված է։ Տեսեք, ոչ մի քայլելու հնարավորություն չունի։ Եվ մեզ մնում է պարզապես մեկ շախ հայտարարել, ինչը մենք անում ենք, քանի որ արքան սպիտակ դաշտում է, մենք անում ենք սպիտակա դաշտ թողով։ Փիղ H3-ը, G2, շախ, եւ տեսեք, սա մատ է, որովհետև բոլոր ճանապարհները փակ են։ Ահա այսպես, մատ 3 քայլից, սա տրամագիր 3-ն է, ներողություն, 2-ն է։ Հիմա մենք ուսումնասիրում ենք տրամագիր 3-ը։ Այստեղ նույնպես մենք տեսնում ենք, որ մեր արքան գտնվում է անկյունից ձիու քայլի հեռավորության վրա, այո, բայց որպեսզի կիրառենք եռանկյունու կանոնը, ահա այսպես, տեսեք, փիղը գտնվում է բարենպաստ դաշտում, սակայն եռանկյունու կանոնը կիրառելու համար պետք է, որ փիղն ու արքան լինեն կողք կողքի։ Հիմա եթե մենք խաղանք որևէ, ենթադրենք սևադաշտ փողով որևէ քայլ կատարենք, տեսեք, սև արքան կարող է մոտենալ մեր փղին եւ սպառնալիք հանդիսանալ նրա համար։ Իհարկե մենք փողով կարող ենք նահանջել A6 եւ եռանկյունու կանոնը այստեղ տեղի ունենա։ Բայց մենք այդպես քայլ ենք կորցնում իրականում։ Ավելի արագ կլինի արքայով քայլել արքա C7 եւ գրավել անկյունից ձիու մյուս բարենպաստ դաշտ, այսպես ձիու քայլի մյուս բարենպաստ դաշտը։ Ինչու՞, որպիսի գտնվենք մեր փողի կողքին, որպիսի թույլ չտանք, որ սև արքան մոտենավ եւ սպառնալիք ներկայացնի մեր փողին, մոտենա B8 դաշտ։ Եվ այսպիսով, ահա այս քայլով սև արքան սահմանափակված է A8 եւ A7 դաշտերում։ Ապտիսես գնա գա նորից։ Մի խոսքով, առաջին քայլը արքա C7, արքա B6-ը C7։ Ինչպես նշեցինք, սևերը խաղում են A7, այլ հնարություն չունեն։ Մենք տեսնում ենք, որ սպիտակադաշտ փիղը պահել է փախուստի դաշտը, ավես դաշտը, մենք կիրառում ենք սևադաշտ փիղը, քանի որ տեսեք, արքան սև դաշտում է, եւ հայտարարում ենք շախ պարզապես։ Փիղ A5-ը, B6 շախ, այս քայլը։ Միակ նահանջի դաշտը A8-ն է, եւ այս անգամ արդեն սևադաշտ փիղն է պահում փախուստի դաշտը, տեսեք, փղերը ոնց են հերթով խաղում։ Մեկ փիղը քայլ կատարեց, հիմա մյուսն է քայլ կատարելու։ Հակառակորդի արքան գտնվում է սպիտակ դաշտում, եւ մենք խաղացնում ենք սպիտակադաշտ փիղը։
Փիղծ է 8-ը, B7, շախ եւ սա մատ է, քանի որ տեսեք բոլոր նահանջի դաշտերը փակ են։ Փիղ B7 մատ, մատ 3 քայլից։ Տրամագիր 4։ Այստեղ մեր արքան, տեսեք, նույնպես գտնվում է ձիու, անկյունից ձիու քայլի հեռավորության վրա բարենպաստ դաշտում, եւ որպեսզի ստանանք երանկյունու կանոնը, այստեղ բավական է, որ հայտնվի մի փիղ։ Մենք հիշում ենք, արքան ու փիղը պետք է լինեն կողք-կողքի, եւ այդ փիղը մենք տեսնում ենք, որ D2 դաշտի փիղը կարող է գալ H6, ուրեմն փիղ D2-ը H6, սա առաջին քայլն է։ Այս քայլով մենք սահմանափակում ենք սևերի արքայի հայս 2 G8 եւ H8 դաշտերի մեջ։ Մենք արգելակում ենք արքայի փախուստը։ Արքա հաշուտ, սա միակ հնարավոր քայլն է։ Արքան հայտնվեց սև դաշտում եւ մենք կիրառում ենք սևադաշտ փիղը։ Փիղ H6-ը, G7 շախ, միակ հնարավոր քայլը արքա G8-ն է, եւ այստեղ տեսեք, արքան արդեն պարալիզացված է, մեզ մնում է հայտարել մի հատ շախ։ Մենք ունենք հակառակորդի արքա սպիտակ դաշտում եւ ունենք սպիտակադաշտ սպիտակ փիղ։ Փիղ D3-ը C4, շախ եւ սա մատ է։ Մատ 3 քայլից։ Այսքանն էր 36-րդ դասի վերլուծությունները։ Հաջորդ դասին մենք կշարունակենք ուսումնասիրել մատ 2 փղով։ Տրամագրերը կլինեն փոքրինչ ավելի բարդ եւ որպես հետևանք ավելի հետարքիր։ Այսպիսով շնորհակալություն ուշադրության համար։